Բարև, քաղցր ես։ Ինչ ես անում։ Ինչ ես Սերմեր եմ ցանում։ Հələ մի հատ նայ, Մերիկո, սերմը գիտեք ինչ ա, քաղցր։ Հələ նայ, էս ինչ ա։ Հա? Ինչ ենք անում սա։ Հա։ Ցանում ենք։ Ցանում ենք։ Որտեղ։ Տեղ։ Էս որտեղ ա։ Գետնի վրա։ Հողի։ Տակ։ Հողի մեջ, չէ՞։ Հետո ինչ ա աճելու։ Սերմա որ ասենք։ Սա կանաչի սերմ ա, այ համեմի և ռեհանի սերմ ա։ Այ հիմա որ մենք ցանենք էս սերմը, ինչ ա աճելու, գիտեք։ Համեմ։ Համեմ։ Ռեհան, կանաչի աճելու, չէ՞։ Գիտեք, չէ՞, այդ սերմը հետո այսպես խոցքով բան ենք անելու, այ այսպես անելու ենք։ Տատիկ, ես անեմ։ Բայց դու կարող ես։ Հա, կարող ես անել։ Դե մի հատ նայ տատիկը ինչպես է անում։ Ահա, դե հիմա արա։ Տեսնեմ կարող ես։ Ահա, մի քաշի հողը։ Կամաց խփի, այ այսպես խփի։ Ահա։ Այ ապրի, այ շատ ապրես։ Այ որ էս համեմը աճի, դու սրանով ինչ ես ուտելու, Հայկ։ Գիտես։ Գիտես ինչ ես ուտելու։ Թանապուր։ Թանապուր։ Դե այսքան տեղը հիմա ցանենք համեմ, իսկ այն մյուս կողմը կցանենք ինչ։ Համեմ։ Համեմ, չէ, համեմը ցանեցինք, իսկ գնանք վերևում ծաղիկներ ցանենք, հա։ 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 Այստեղ հիմա մենք կցանենք նաև ռեհան։ Հա, իսկ ռեհանի սերմը դու արի ես քեզ ցույց տամ, դու ճանաչում ես ռեհանի սերմը, Հայկ։ Տատիկն էլ չի ճանաչում, գիտես, բայց թղթի վրա գրված ա ռեհան։ Հիմա կնայենք, իսկ գիտես, նաև մենք ունենք բազուկի սերմ։ Այդ բազուկի սերմը մենք խփենք թմբերի վրա, հա։ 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 Նայի հիմա այդ համեմի սերմը, բանի, ռեհանի սերմը, Հայկ, հələ նայի։ Ոյ, սա էլ ուրիշ տեսակի սերմ ա, չէ՞, տեսար։ Դե արի այսքան մասը ցանի սրանից։ Թե գիտես, չէ՞, այսպես ցանում ես դու։ Ահա, միտեղ չլցնես։ Ահա, ահա, այ այս կողմն էլ արա։ Արա։ Ապրի Հայկը, մի քիչ էլ էս կողմը արա։ Ահա, այ քամին տանում ա, գիտես, չէ՞։ Դե հիմա փոցխով անում ենք։ Ահա։ Այ այնպես պետք է անենք, որ սերմը գնա հողի տակ, չէ՞։ Ահա, ապրի Հայկ։ Ահա։ Հիմա տես, գիտես ինչ պետք է անենք, պետք է մի դանակ վերցնենք, որ այս թմբերի վրա բազուկ խփենք, գիտես։ Ո՞րն ա բազուկ։ Բազուկի սերմը, այ, տես ինչ տոպրակով ա բազուկի սերմը, հələ նայի։ Բազուկի սերմը։ Հայկ, հələ նայի, այ սրանով կարմիր բազուկը դու գիտես, չէ՞։ Կարմիր դուք մանկապարտեզում բազուկով ճաշ ուտում եք, թե խաշում ուտում եք բազուկը։ Չենք, խաշում ենք, ուտում ենք։ Խաշում եք ու ուտում եք։ Մենք ես էլ եմ ուտում։ Հայկ, փոս ենք անում, բազուկի երկու սերմ գցում ենք մեջը։ Վերցրու։ Քիչ մեջը։ Ահա, դե հիմա այդ փոսը բան արա, փակի։ Այ այսպես։ Ահա, հիմա այստեղ անենք, հա։ Ահա, տես փափուկ ա, չէ՞, հողը, որ փորել ենք, փխրեցրել ենք, հողը փափուկ ա։ Ահա, ապրես, ապրես։ Մերի, արի տես, Հայկը ինչպես է ցանում, Մերի։ Մերի, գնա տես ինչպես է Հայկը ցանում։ Արի դու էլ ցանի, որ քեզ հետո բազուկ տանք։ Ահա։ Մեջ, թե չէ քեզ բազուկ չենք տա, հա, հետո։ Ահա։ Նայ, նայ, տենում ես ոնց ցանում։ Հայկ, արի։ Բա ով որ ցանի, նա էլ կուտի։ Հասկացա՞ր։ Դու ցանի։ Ցանի, Մերիկո։ Չէ, այստեղ պետք է լցնեիր, Մերիկո, ահա։ Տես, այսպես։ Դե հիմա հողով ծածկում ենք, չէ, որ ինքը աճի։ Ահա, դե փոսիկ արա, այ այստեղ փոսիկ արա։ Ահա, այ այսպես փոսիկ արա, սպասի սերմը տա։ Տատիկ, կտաս մի քիչ տանենք, պարտեզում ցանենք։ Իհարկե կտամ, քաղցր, տես, այս տարբեր սերմեր ունի տատիկը։ Ես արդեն ցանել վերջացրել եմ։ Մեկը կտամ քեզ, մեկն էլ Մերիկոյին, հա։ Տանեք ձեր պարտեզում կցանեք։ Բայց էս ինչ է։ Դա տես այ ռեհանի սերմը, սա էլ համեմի սերմ։ Հա, հետո ծաղիկների սերմ էլ կտամ ձեզ, հա։ Որ ուզեք։ Ծաղիկների սերմ էլ տամ ձեզ։ Հա։ Հա, կտամ։ Իսկ բազուկի սերմ կտամ։ Լավ, դրանք կլցնեմ թղթի մեջ, այ այս մեկը թղթի մեջ է։ Հա, սա թղթի մեջ է, տես։ Քեզ էլ տամ։ Սպասի, մի թափի, մի թափի։ Այ քեզ սրանցով, բայց կասեք, չենք էր Գոհարին ինչ սերմեր եք բերել, դուք կհիշեք։ Սա ծաղիկների սերմ է, Մերի, քոնը համեմի սերմ է, իսկ քոնը բազուկ և ռեհան։ Կհիշեք։ Ահա, դե լավ։